Բարև ձեզ, AMG News, տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Բայդենը շնորհավորել է Հայաստանի անկախության տոնը, Փաշինյանի ելույթ համակում, բանավիճել են Լոս Անջելեսի քաղաքապետի և շերիֆի թեկնածուները, Փաշինյան Ռայիսի հանդիպումը Նյու Յորքում, բողոքի ակցիաներ և փախուստ Ռուսաստանից, կաթողիկոսն ու երեք նախկինները հանդիպել են, 9 օր անց շրջափակումից դուրս են բերել 2 զինվորականի։ Դաշտային պահուստային համակարգը բարձրացրեց տոկոսադրույքը։ Հայաստանի անկախության տոնի արթիվ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը շնորհավորական ուղեր ցեղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Վերջին ռազմական գործողություններ ընդգծում են մեր դիվանագիտությունը կրկնապատկելու անհրաժեշտությունը, որպեսզի Հայաստանը կարողանա նայել դեպի բարգավաճ և խաղաղ ապագա, ինչը ներառում է հարևանների հետ հարաբերությունների կարգավորում։ Հայտնում ենք մեր ցավակցությունը վերջին հարձակումների ժամանակ զոհերի կապակցությամբ։ Մենք բարձր ենք գնահատում ձեր աջակցությունը տարածաշրջանում առավել կայունություն հաստատելու ջանքերին։ Մենք հավատարիմ ենք մնում ձեր և այլ կողմերի հետ աշխատելու, աջակցելու հակամարտության խաղաղ կարգավորմանը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար, ասել է Բայդենը։ Ըստ Բայդենի, այս տարի նորացված ռազմավարական երկխոսությունը վերահաստատել է համատեղ հանձնառությունը երկկողմ հարաբերություններում կապերի ամրապնդմանը և ընդգծել Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի ժողովրդավարական հետագծին։ Միացյալ Նահանգները կանգնած է Հայաստանի կողքին, մինչ դուք շարունակում եք աշխատել կոռուպցիայի դեմ պայքարի, հաշվետու ինստիտուտների զարգացման, օրենքի գերակայության ամրապնդման և մարդու իրավունքների նկատմամբ հարգանքի ուժեղացման ուղղությամբ, ասել է Բայդենը։ Սենատոր Էդ Մարքին բաց նամակով դիմել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենին և պաշտպանության նախարար Լոյդ Աստինին և հայտարարել, թե Միացյալ Նահանգները պետք է դադարեցնի աջակցությունը Ադրբեջանի անվտանգության ոլորտում, քանի դեռ Հայաստանն ու Ադրբեջանը մշտական և կայուն լուծման չեն ասել, որը հարգում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամքը։ Սենատորը հավելել է, թե Ադրբեջանը պետք է խոստովանի, որ Լեռնային Ղարաբաղում խաղաղության և կայունության հանգեցնող ռազմական լուծում երբեք չի լինի։ Այս ավտորիտար դաժանության համար պատասխանատվության ենթարկելու հանձնարույթն անսասան է, իր հերթին գրել է Սենատի միջազգային հարաբերությունների հարցերով հանձնաժողովի նախարար Ռոբերտ Մենենդեսը։ Փաշինյանի ելույթը Մակում։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանում իր ելույթում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. Ադրբեջանը մտադիր է Հայաստանի Հանրապետությունից նոր տարածքներ բռնազավթել։ Այս մասին նա անդրադարձավ սեպտեմբերի 13-ին Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա Ադրբեջանի լայնածավալ ագրեսիային նշելով, որ ադրբեջանական զինուժը հրետակոծել է Հայաստանի 36 բնակավայր։ Սա սահմանային միջադեպ չէր, այլ ուղիղ և անհերքելի հարձակում էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա, ասաց նա։ Փաշինյանը նշեց, որ ադրբեջանական ագրեսիայի ժամանակ ռազմական օբյեկտներից բացի մտադրված կերպով թիրախավորվել են նաև քաղաքացիական օբյեկտները, այդ թվում զբոսաշրջային Ջերմուկ քաղաքը, ինչպես նաև խաղաղ բնակիչները։ Նա նաև հիշատակեց 207 զոհերի և 283-ից ավելի վիրավորների, նաև ադրբեջանական կողմից հայ գերիների նկատմամբ անմարդկային վերաբերմունքի մասին։ Պաշտոնական հայտարարությունները և տեղեկատվական այլ աղբյուրներ վկայում են, որ ադրբեջանը մտադիր է բռնազավթել Հայաստանի նոր տարածքները, ինչը պետք է կանխել։ Ցանկանում եմ շեշտել, որ Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր, հատկապես հաշվի առնելով, որ Ադրբեջանն ամենօր խախտում է հրադադարը և զոհերի և վիրավորների թվականակը ամեն պահ կարող է փոխվել, ասաց նա։ Վարչապետը նշեց, որ տարածաշրջանի անվտանգային կազմակերպությունների ոչ պատշաճ արձագանքների հետևանքով իրավիճակը կարող է հետագայում կրկին սրվել։ Սա ըստ նրա լուրջ հարցեր է առաջացրել հայ հանրության շրջանում։ Նիկոլ Փաշինյանի խոսքով հակառակ վերաթվարկած փաստերի Ադրբեջանը փորձում է աշխարհին ներկայանալ որպես պետություն, որը ձգտում է խաղաղության, ինչպես տարածաշրջանում, այնպես էլ Հայաստանի հետ։ Եվ նման տպավորություն թողնելու նպատակով Ադրբեջանն օգտագործում է Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի, սահմանազատման, սահմանագծման և տարածաշրջանում հաղորդակցությունների թեման։ Վարչապետը նշեց, որ Ադրբեջանն իր քաղաքական խոսույթում պարբերաբար ակնարկում է, որ Հայաստանը պետք է արտատարածքային միջանցք տրամադրի Ադրբեջանին, ինչը ըստ նրանց ենթադրում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության
9-րդ կետը։ Եռակողմ հայտարարությունը հրապարակային փաստաթուղթ է եւ 9-րդ հոդվածում որևէ հիշատակում չկա միջանցքի արտատարածքայնության մասին եւ այլն, ասաց նա, հավելելով, որ Ադրբեջանի նպատակը ճգնաժամ ստեղծելն է, որը հող կպատրաստի Հայաստանի վրա նոր ագրեսիայի համար։ Նիկոլ Փաշինյանը նաեւ ասաց, որ հայկական ժողովրդավարությունը պայքարում է մի միջավայրում, երբ Ադրբեջանն ամենօրյա ռեժիմով ուժ է գործադրում, որպեսզի վերջ դնի հայկական պետականությանը, անկախության ու ժողովրդավարությանը։ Սակայն ես այստեղ եմ հայտարարելու, որ մենք վճռական ենք տրամադրված, պաշտպանելու ենք մեր ժողովրդավարությունը, անկախությունը, ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը բոլոր միջոցներով։ Ցանկանում եմ ընդգծել, որ դիվանագիտական լուծումը բացարձակ առաջնահերթություն է մեզ համար եւ միջազգային հանրության լիակատար ներգրավվածությունն ու աջակցությունը հույժ կարևոր է, ասաց նա։ Անշուշտ հանուն տարածաշրջանային կայունության, միջանցքային իրավունքի նորմերի եւ սկզբունքների համաձայն ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս բերվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից, ասաց նա, հավելելով, որ այս հարցում Հայաստանը միջազգային հանրության լիակատար աջակցության կարիքն ունի։ Ելույթի վերջում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հավատում է, որ հնարավոր է երկարաժամկետ կայունություն, անհավանություն եւ խաղաղություն հաստատել տարածաշրջանում, եւ Հայաստանը հավատարիմ է այս հանձնարարությանը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հաստատել է Հայաստանում դեսպան Լին Թրեյսի Ագրեմանը, համաձայնելով նրա թեկնածությանը Ռուսաստանում դեսպանի պաշտոնում։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի փոխ արտգործնախարար Սերգեյ Ռաբկովը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Ջո Բայդենը մտադիր է Հայաստանում դեսպան Լին Թրեյսին առաջադրել Ռուսաստանում դեսպանի պաշտոնում։ Պետքարտուղար Էնտոնի Բլինքենն հայտարարել է, որ չնայած Ռուսաստանում մասնակի զորահավաքին, Վաշինգտոնը կշարունակի աջակցություն ցուցաբերել Կիևին։ Նա նշել է, որ Ամերիկան եւ դաշնակիցները դատապարտում են Ռուսաստանին Ուկրաինայի հանդեպ վերաբերմունքի հարցում։ Մենք շարունակում ենք աջակցել Ուկրաինային եւ նրա ժողովրդին։ Մենք միասին Ուկրաինային ցուցաբերել ենք հետևողական եւ զգալի աջակցություն նրա պաշտպանության գործում։ Մենք շարունակենք այդ անփոփոխ աջակցությունը, ասել է պետքարտուղարը։ Բլինքենն ավելացրել է, որ կօգնեն այնքան, որքան կպահանջվի։ Միացյալ Նահանգներում 47 մարդու մեղադրանք է առաջադրվել COVID-19-ի համավարակի ընթացքում $250 միլիոն յուրացման համար, որպես պետական մանկական սննդի օգնություն։ Ըստ տեղեկությունների, ապօրինի յուրացված գումարով ամբաստանյալները Ամերիկայում, Թուրքիայում և Քենիայում գնել են անշարժ գույք, շքեղ մեքենաներ և շքեղ իրեր։ Հետաքննության տվյալներով խարդախ սխեմայի կազմակերպումը ղեկավարել է «Կերակրեք մեր ապագան հասարակական կազմակերպությունը»։ Կազմակերպության հիմնադիրը հերքում է հանցագործությունը։ Հետաքննությունների դաշնային բյուրոյի ղեկավար Քրիստոֆեր Ռեյ Խոսկով բացահայտված խարդախությունը իր ծավալներով աննախադեպ է։ Մեղադրյալները կեղծ սննդի կտրոններ են տպել, իսկ փաստաթղթերում նշված երեխաները, ում համար նախատեսված եղել այդ սնունդը, ընդհանրապես գոյություն չեն ունեցել։ Խարդախ սխեմայի մասնակիցներին մեղադրանք է առաջադրվել փողերի լվացման և կաշառակերության մեջ։ Լոս Անջելեսի քաղաքապետի թեկնածուները բանավիճել են։ Կոնգրեսական Քերան Բասն ու գործարար Ժիկ Քրուզոն 3-3 օյան բանավիճել են ուղիղ եթերում նոյեմբերին կայանալիք ընտրություններից շուրջ 1.5 ամիս առաջ։ Լոս Անջելես Թայմսի վերջին հարցման տվյալներով Բասը փոքրինչ գերազանցում է իր բարկանիշով, թեև Քրուզոն 10 անգամ ավելի շատ գումար է ծախսում ընտրալ շավի վրա։ Բանավիճը բացել է Քերան Բասը, խոստանալով լուծել անօթևանների խնդիրները։ Արտակարգ իրավիճակ է, մեր փողոցներում 40,000 մարդ մնացել է առանց տանիքի։ Մենք կարող ենք ունենալ քաղաք, որն անվտանգ լինի բոլորին, համար, ասել է նա։ Քերան Բասը քննադատել է Կարուզոին, թե նա ցանկանում է անօթևաններին պահել կացարաններում, այլ ոչ թե առանձին տներ գտնել նրանց համար։ Ի պատասխան Քրուզոն մրցակցին մեղադրել է անհիմն պոպուլիզմի մեջ, նշել, թե առաջին հերթին հարկավոր է անօթևաններին հեռացնել փողոցներից, նաև լուծել նրանց հոգեկան առողջական խնդիրները, իսկ կոնգրեսականի առաջարկը պարզապես հեքիաթի ժանրից է։ Գործարարը նշել է, թե կյանքի արժեքի ցանկացման դեմ պայքարելու է շինարարական նորմերը փոխելով, որպեսզի մարդիկ ավելի շատ տներ կառուցեն ու հնարավորություն ստանան։ Թե Կրուզոն, թե Բասն արտահայտվել են վարձատուների իրավունքների պաշտպանության օգտին, նշել, թե վտարելու մորատորիումը պետք է պահպանվի, բայց պետք է պաշտպանվեն նաև տանտերերի իրավունքները։ Թեկնածուները խոսել են հանցավորության դեմ պայքարից, Քերան Բասը կրկին աչքի է ընկել իրականությունից կտրված խոստումներով։ Նա նշել է, թե պետք է սպաներին հեռացնել վարչական պաշտոններից, ավելի շատ ոստիկաններ ներգրավել հասարակական անվտանգության ապահովման համար, նաև հանրային դաշինքներ ձևավորել։ Ռիկ Քրուզոն նշել է, թե Լոս
Անջելես նաղետի է հասել հանցավորության աճի պատճառով։ Նա հիշեցրել է, որ սպանությունների մակարդակն ամենաբարձրն է վերջին 15 տարվա ընթացքում, իսկ ոստիկանների թիվը պետք է ավելացնել, ակադեմիաներում ավելի շատ տեղեր հատկացնելով, մինչդեռ այսօր այդ տեղերն են կրճատվում։ Ռիկ Քրուզոն նաև մրցակցին մեղադրել է կոռուպցիայի մեջ, հիշեցրել հարավային Կալիֆոռնիայի համալսարանից ստացած ապօրինի գումարների մասին։ Ըստ փորձագետների, առաջին բանավեճն ավարտվել է Ռիկ Քրուզոյի կարևոր հաղթանակով, և առաջիկայում Քերան Բասի դիրքերը կարող են սասանվել։ Երեսունյերեկամյա ուղևորը հարձակվել է ուղեկցորդու վրա և հարվածել Քաբոյից Լոս Անջելես չվերթի ինքնաթիռում։ Ուղևորներից մեկի արած տեսագրության մեջ երևում է, թե ինչպես է գազազած ուղևորը հարվածում կնոջը, երբ վերջինը շրջվել էր և հեռանում էր։ American Airlines-ի չվերթի ուղևորին թույլ չեն տվել օգտվել առջևի զուգարանից, քանի որ նա բիզնես դասի ուղևոր չի եղել, ինչից հետո նա կորցրել է ինքնատիրապետումը։ Հարձակումից հետո 4 ուղևորներ վնասազերծել են նրան, կապել ձեռքերը, իսկ վայրեշքից հետո անցնել իրավապահներին։ Հետաքննությունների դաշտային բյուրոն հետաքննություն է իրականացնում։ Thousand Oaks-ում խմորեղենի խանութի սեփականատերերը հույս ունեն տեսախցիկների արձանագրածով հայտնաբերել երկու կոպտիշներին, որոնք սեպտեմբերի 15-ին թալանել էին խանութը։ Hillcrest Drive-ի և Moore Park Road-ի խաչմերուկում գտնվող Historia Bakery-ի երկու անձինք էին ներխուժել, կոտրելով մուտքի դուռը։ Նրանք վազել էին խանութում, կոտրել ցուցափեղկերը, իրենց հետ տարել մի քանի հազար դոլար գումար և տասնյակ հազարավոր դոլարների վնաս հասցրել։ Ազանգով դեպքի վաժամանած ոստիկանները արդեն կողոպտիչներին չէին հայտնաբերել։ Դաշտային պահոստային համակարգի բաց շուկայում գործառնությունների դաշտային կոմիտեն 3-րդ տևած քննարկումներից հետո որոշում է կայացրել 75%-ային կետով բարձրացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Սա դրամավարկային քաղաքականության ամենաագրեսիվ կոշտացումն է սկսած 1980-ական թվականներից։ Անձնաժողովի նիստից հետո տված ասուլիսում դաշնային պահոստայինի ղեկավար Ջերոմ Փաուլը հայտարարել է, թե այժմ տոկոսադրույքը 3-ից 3.25%-ական տոկոսի սահմաններում է, ինչ ամենաբարձր ցուցանիշն է 2008 թվականի ֆինանսական ճգնաժամից հետո։ Մինչև այս տարվա մարտ տոկոսադրույքը գտնվում էր 0.25%-ի միջակայքում, ապա կարգավորիչ մարմինը որոշեց խստացնել քաղաքականությունը ագնացող գնաճի դեմ պայքարի շրջանակներում։ Փաուլն հայտարարել է, թե գնաճը դեռ բարձր է մնում, դրա և համաշխարհային տնտեսության վրա լրացուցիչ ճնշում է հարուցում ռուս-ուկրաինական պատերազմը և դրա հետ կապված իրադարձությունները։ Փաուլը նկատել է, թե նպատակահարմար է համարում տոկոսադրույքի հետագա բարձրացման կուրսի պահպանումը։ Թեժ բանավեճ շերիֆի պաշտոնի համար։ Լոս Անջելես քաունթիի շերիֆի պաշտոնի համար բանավեճը բավական թեժ է եղել։ Գործող շերիֆ Ալեքս Վիանոևան հենց սկզբում Ռոբերտ Լունային անվանել է սուպերվայզերների խորհրդի խամաճիկ, որին առաջադրել են զսպման մեխանիզմները խորտակելու քաունթիի վրա լիակատար հսկողություն սահմանելու համար։ Լոնգ Բիչի նախկին ոստիկանապետ Լունան ոչինչ չի ունեցել պատասխանելու, միայն կմկմացել է, թե մարդկանց հետ աշխատելը խամաճիկ լինել չի նշանակում։ Լունան հայտարարել է, թե ցանկանում է ինչ-որ բան փոխել քաունթիում։ Վիանոևան էլ փաստել նշել է, թե կատարել է իր 4-ամյա պաշտոնավարման բոլոր խոստումները, այժմ էլ ավելի հավակնոտ ծրագիր ունի։ Լունան շերիֆին մեղադրել է անօթևանության ծրագրի համար, իբր նա յուրացրել է հասարակական կազմակերպությունների վաստակը, սակայն ջախջախիչ պատասխան է ստացել Վիանոևայից։ Անօթևանության խնդիրն ամենասուրն է քաունթիում, շերիֆը ողջամիտ տարբերակ է առաջարկում՝ 10 անգամ ավելացնել կացարանների թիվը և անօթևաններին հեռացնել փողոցներից։ Գործող շերիֆը մրցակցին մեղադրել է քաունթի իշխանությունների կոռուպցիոն սխեմաների ցերում անալու չմեկնաբանելու մեջ։ Լոնգ Բիչի նախկին ոստիկանապետը հայտարարել է, թե շերիֆի գրասենյակում հանցախմբեր կան, որ խախտում են օրենքը։ Խմծի ծախտվող Վիանոևան հիշեցրել է, որ հենց իր օրոք են ձերբակալվել բազմաթիվ օգնականներ, որոնք խախտել են օրենքը։ Վիանոևան միակն է, ով 15 հայց է ներկայացրել տարբեր դրվագներով։ Ալեքս Վիանոևան երկու դրվագով հիշեցրել է Լոնգ Բիչում Լունայի մասնակցությամբ սկանդալները։ Ի վերջո Ռոբերտ Լունան իր ծրագիրը ներկայացնելու փոխարեն սկսել է մեղադրանքներ հասցեագրել Ալեքս Վիանոևան
Ստանոևային, թե նա անհարգի է մեղադրում սուպրվայզերների խորհրդին։ Պարզվել է, որ Ռոբերտ Լունան առանձնապես դեմ չէ շրջանային դատախազ Ջորջ Գասկոնին, որի դեմ շերիֆի առաջարկով հետկանչի գործընթաց է սկսվել։ Գասկոնին մեղադրում են հանցագործների նկատմամբ մեղմ վերաբերմունքի և որպես հետևանք Լոս Անջելես քաունթիում հանցավորության աճի մեջ։ Ութեպետ Լոս Անջելես Թայմսը պնդում է, որ Լունան նախքան բանավեճը 4%-ով գերազանցում է Վիանոևային, բազմաթիվ փորձագետներ երեկվա բանավեճից հետո վստահ են, Ալեքս Վիանոևան մի քանի անգամ ավելացրել է ընտրվելու շանսերը։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ եւ դժվարանում եք ծամել։ Դիմեք Alpha One Dental 818-455000։ Իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաեւ գեղեցիկ ատամնաշարժ ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով։ 818-455000։ Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ եւ հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455000 55000 Joylux Boutique ժամանակակից եւ դասական ոճի նմուշներ ներմուծող եվրոպական տարբեր երկրներից, որոնք կգոհացնեն ցանկացած տարիքի կանանց պահանջները իրենց բարձր որակով, վառ գույներով, ամենօրյա եւ երեկոյան զգեստներ։ Joylux Boutique աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն եւս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Թամարա Պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա Պաղպաղակ, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Joylux Boutique ժամանակակից եւ դասական ոճի նմուշներ ներմուծող եվրոպական տարբեր երկրներից, որոնք կգոհացնեն ցանկացած տարիքի կանանց պահանջները իրենց բարձր որակով, վառ գույներով, ամենօրյա եւ երեկոյան զգեստներ։ Joylux Boutique Հայաստանի հանգործնախարար Արարատ Միրզոյանը Նյու Յորքում մասնակցել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի մասնակցող երկրների պատվիրակությունների պատվին Միացյալ Նահանգների նախագահի կողմից տրված ընդունելությանը, որի ընթացքում կարճ զրույց է ունեցել Ջո Բայդենի հետ։ Հայաստանի հանգործնախարարության մամուլի ծառայությունը մանրամասներ չի հայտնում։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը հավաքվել են Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում։ Հանդիպմանը մասնակցել է նաեւ Գարեգին Բ-ն։ Մինչ այս անցած շաբաթ Լևոն Տեր-Պետրոսյանը իր առանձնատանը հանդիպել էր Կաթողիկոս Գարեգին II-ին, ըստ առաջին նախագահի գրասենյակի, նրանք քննարկել են Հայաստանում եւ Արցախում տիրող իրավիճակը եւ դրանից բխող լուծումները։ Մայր Աթոռից հայտնում են, թե Հայաստանում ստեղծված իրավիճակի առնչությամբ տեղի ունեցել շահագրգիր քննարկում, որոշում է ընդունվել շարունակել հանդիպումները։ Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարն հայտնել է, թե 9 նոր շրջափակման մեջ գտնված կապիտան Արտյոմ Գևորգյանին եւ կրտսեր սերժանտ Արման Փիլոսյանին հաջողվել է դուրս բերել շրջափակումից։ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի հետևանքով վիրավորում ստացած եւ ստացիոնարում բուժվող քաղաքացիական անձանցից մեկը մահացել է։ Այս մասին հաղորդում է առողջապահության նախարարությունը։
երկուսի առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Հիշեցնենք, որ հայկական դիրքերի եւ բնակավայրերի ուղղությամբ ադրբեջանական զինված ուժերի հրետակոծության հետևանքով վիրավորում է ստացել քաղաքացիական 7 անձ։ Փաշինյան Ռայսի հանդիպում Նյու Յորքում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի շրջանակում հանդիպում է ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայսիի հետ։ Վարչապետը մանրամասն անդրադարձել է Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ձեռնարկված լայնամասշտաբ ագրեսիայի եւ դրա հետևանքներին, ընդգծելով ադրբեջանական գործողությունների դատապարտման, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերման ուղղությամբ միջազգային հանրության, այդ թվում Իրանի համարժեք արձագանքի կարևորությունը։ Նիկոլ Փաշինյանը գոհունակություն է հայտնել Իրանական կողմի հստակ գնահատականների կապակցությամբ եւ կարևորել ստեղծված իրավիճակում երկկողմ սերտ փոխգործակցությունը։ Էբրահիմ Ռայսի նշել է, որ Իրանն ուշադրությամբ հետևում է զարգացումներին եւ հավելել, որ տարածաշրջանում բոլոր խնդիրները պետք է լուծվեն բացառապես խաղաղ ճանապարհով։ Իրանի նախագահի խոսքով պետությունների տարածքային ամբողջականության եւ տարածաշրջանում սահմանների փոփոխության անթույլատրելիության վերաբերյալ Իրանի դիրքորոշումը հստակ է եւ Հայաստանի հետ Իրանի կապը չպետք է վտանգվի։ Իբրահիմ Ռայսին շեշտել է, որ իր երկիրը պատրաստ է աջակցել տարածաշրջանում խաղաղության հաստատմանը, հավելելով, որ Հայաստանի անվտանգության հարցը կարևոր է Իրանի համար։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել երկու պետությունների միջև տարբեր ոլորտներում համագործակցության հետագա զարգացման եւ ընդլայնման շուրջ։ Անդրադարձ է կատարվել նաեւ երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Այսօր ավելի վաղ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-մայոր Բաղերին, այսօր Իրանի Բանակիտոնի արթիվ Զորաշեքերթին ունեցած ելույթի ընթացքում անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող զարգացումներին, նշելով. «Ինչպես բազմիցս հայտարարել ենք, մենք չենք հանդուրժելու տարածաշրջանի սահմանների փոփոխությունները եւ երկու երկրներին, Ադրբեջանին եւ Հայաստանին, խորհուրդ ենք տալիս լուծել խնդիրները խաղաղ ճանապարհով եւ երկխոսությամբ։ Մենք հակամարտություն եւ պատերազմ չենք հանդուրժում եւ չենք լռում դրա առջև»։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը ընդունել է Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինին, ներկայացրել է պաշտպանի զեկույցում և զեկույցի փակ հատվածում տեղ գտած փաստերը ադրբեջանական հարձակման հետևանքով քաղաքացիական բնակչությանը և քաղաքացիական ենթակառուցվածքներին շրջակա միջավայրին հասցված վնասներ, միջազգային հումանիտար իրավունքով արգելված այլ արարքներ։ Գրիգորյանը խոսել է ադրբեջանական զինծառայողների կողմից հայ ռազմագերիների ու զոհված զինծառայողների նկատմամբ իրականացված հանցագործությունների մասին։ Պաշտպանի խոսքով զեկույցի հրապարակումից հետո փաստահավաք աշխատանքները շարունակվում են։ Պաշտոնական Բաքվին շարունակում է հանգիստ չտալ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի այցը Հայաստան։ Թեմային անդրադարձել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Տարբեր երկրների քաղաքական գործիչները նահանգներից եւ Ֆրանսիայից իրենց երկրներում ընտրությունների նախաշեմին այցեր են կատարում մեր տարածաշրջան եւ հայտարարություններ անում, որոնք հիմնականում ներքին լսարանի համար են։ Մենք գտնում ենք, որ ներկա զգայուն իրավիճակում երկա փխրուն խաղաղության հնարավորություն նման հայտարարությունները թույլ են տալիս ռևանշիստական ուժերին արտաշնչել։ Դրա համար նման հայտարարությունները մենք գնահատում ենք որպես քաղաքական անպատասխանատվություն», հոխորտացել է Բայրամովը։ Ուկրաինան գերությունից ազատեց Ազովի պաշտպաններին եւ երկու ամերիկացիներին։ Դիտենք Դավիթ Խոլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին առաջարկել է խաղաղության բանաձև, որի կետերից մեկը վերաբերում է Ուկրաինա ներխուժելու համար Ռուսաստանի պատասխանատվության հարցին։ Ուկրաինայի դեմ հանցագործություն է կատարվել եւ մենք պահանջում ենք արդար պատիժ։ Ուկրաինան պատիժ է պահանջում մեր տարածքը գողանալու փորձի համար, պատիժ հազարավոր մարդկանց սպանության համար, պատիժ կանանց եւ տղամարդկանց խոշտանգումների եւ նվաստացման համար, պատիժ այն աղետալի տուրբուլենտության համար, որը Ռուսաստանը հրահարեց իր անօրինական պատերազմով ոչ միայն մեզ,
միայն ուկրաինացիներիս, այլև ամբողջ աշխարհի համար։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի պատվիրակներին ուղղված տեսաուղերձում հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Ռուսները եւ ուկրաինացիները միմյանց են մեղադրում Զապորոժիայի ատոմակայանը հարվածների ենթարկելու համար։ Ըստ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հաղորդագրության, ռուսական ուժերը Խերսոնի եւ Դոնեցկի շրջանում թիրախավորել են ուկրաինացիների զինծառայողներին եւ զինտեխնիկան, վայր են գցել ուկրաինական մի քանի անօթաչուներ եւ ոչնչացրել են ամերիկյան արտադրության հրթիռային կայաններ եւ հակառադարային հրթիռներ։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբն իր հերթին այսօր հայտնել է, որ բանակը կասեցրել է ռուսների գրոհը Կուպյանսկի ուղությամբ եւ հաջողությամբ ռազմաճակատի տարբեր հատվածներում հարվածները հասցրել ռուսական դիրքերին։ Ուկրաինացիները պնդում են նաեւ, որ վերջին մարտերում կարողացել են վայր գցել ռուսական անօթաչուներ, իսկ այս գիշեր Ուկրաինայի իշխանությունները հայտարարել են պատերազմի մեկնարկից ի վեր գերիների ամենամեծ խմբի փոխանակության մասին։ Կիևը վերադարձրել է 215 զինվորականների, այդ թվում Մարիուպոլի Ազովստալ գործարանի շուրջ 100 պաշտպանների։ Ուկրաինան նրանց դիմաց հանձնել է ուկրաինացի օլիգարխ, ռուսական իշխանության հետ մտերիմ հարաբերությունների մեջ գտնվող Վիկտոր Մեդվեդչուկին, որին Կիևում մեղադրում են պետական դավաճանության մեջ։ Ազովստալի ստորաբաժանման 5 բարձրաստիճան սպաների փոխանակել են 55 ռուս զինծառայողների հետ։ Ռուսական գերությունից վերադարձվածների թվում են նաև Ալաբամայից 2 վետերաններ՝ Ալեքսանդր Ջուկը եւ Էնդի Հուինը։ Բացի այդ, Սաուդյան Արաբիայի միջնորդությամբ ազատ են արձակվել ուկրաինական բանակի կազմում կրված 10 օտարերկրացիներ, այդ թվում 1 մարոկացի եւ 2 բրիտանացի, որոնք Դոնեցկում մահապատժի էին դատապարտվել։ Ուկրաինայի իշխանությունները հաստատել են փոխանակումը Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավար Անդրեյ Երմակի հետ Վլադիմիր Զելենսկու հանդիպման հեռարձակման ժամանակ։ «Մեր պաշտպանները տուն են վերադառնում», մեկնաբանել է Վլադիմիր Զելենսկին, «որովհետև մեզ համար մենք մերոնց չենք թողնում, արտահայտությունը օրենք է, այլ ոչ թե պարզապես բարեր»։ Ազատ արձակվածների մոտ կեսը մասնակցել է Ազովստալի պաշտպանությանը, որոնց թվում են Ազովի հրամանատարներ Դենիս Պրոկոպենկոն եւ Ստանիսլավ Պալամարը, ինչպես նաեւ Ազովի մարտիկ Դմիտրի Կոզացկին, ով հայտնի է դարձել գործարանի պաշտպանների իր լուսանկարներով։ Ուկրաինայի նախագահը հայտնել է, որ Ազովի հրամանատարների ազատ արձակումը տեղի է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի միջնորդությամբ։ Կողմերը պայմանավորվել են, որ ազատ արձակվածները կմնան Թուրքիայում մինչև պատերազմի ավարտը։ Միջնորդական առաքելությունն իրականացրել է Սաուդյան Արաբիայի թագաժառանգը։ Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Մոհամմադ Ջամշիդին հայտարարել է, որ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հանդիպան ժամանակ մի շարք նախաձեռնություններ են առաջադրվել իրանական միջուկային գործարքի վերսկսման վերաբերյալ։ Նրա խոսքով Իրանի նախագահ Մակրոնի հետ հանդիպան ժամանակ նշել է, որ եթե իրենց պարտավորությունների պահպանումը ինչ-որ կերպ երաշխավորում է, ապա հնարավոր է դառնում Իրանի միջուկային գործարքի վերաբերյալ գործողությունների համատեղ համապարփակ ծրագրի շուրջ պայմանավորվածությունների ձեռքբերումը։ Միացյալ Թագավորության խորհրդանի պատգամավոր Քրիս Լանգ կարևորել է, որ երկրի կառավարությունը հրատապ հայտարարությամբ դատապարտի Ադրբեջանի ագրեսիան։ Պատգամավորը գրառում է կատարել Թվիտերի էջում. «Միացյալ Թագավորության կառավարությունը պետք է հրատապ հայտարարություն անի, դատապարտելով Ադրբեջանի հարձակումները եւ աջակցի ամբողջ աշխարհի ջանքերին դադարեցնելու Ադրբեջանի այս ագրեսիան եւ բռնությունը», նշել է նա։ Ադրբեջանը սեպտեմբերի 13-ին հարձակվել էր Հայաստանի վրա։ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով զոհվածների եւ անհետ կորածների թիվը հասնում է 207-ի, այդ թվում զոհվել է քաղաքացիական 3 անձ, 2 քաղաքացիական անձի գտնվելու վայրը համարվում է անհայտ, վիրավորվել է 293 զինծառայող, 7 քաղաքացիական անձ, երևարվել է 20 զինծառայող։ Առկա են ապացույցներ հայաստանցի գերեվարված կամ զոհված զինծառայողներին ադրբեջանցիների կողմից խոշտանգումների ենթարկելու, անդամահատելու, այդպիսով ապօրինի կերպով կյանքից զրկելու դեպքերի վերաբերյալ։ Բողոքի ակցիաներ եւ փախուստ Ռուսաստանից։ Սեպտեմբերի 21-ին Վլադիմիր Պուտինի կողմից մասնակի մոբիլիզացիայի մասին հայտարարությունից հետո երեկոյան Ռուսաստանի մի շարք քաղաքներում բողոքի ակցիաներ են անցկացվել ուկրաինական պատերազմի եւ հարկադիր զորակոչի դեմ։ Վերջին տվյալներով բերման ենթարկվածների թիվը գերազանցել է 1400-ը։ Բողոքի ակցիաներ են կայացել Սանկտ Պետերբուրգում, Մոսկվայում, Ուլան-Ուդեյում, Եկատերինբուրգում, Նովոսիբիրսկում իրականացված ակցիաներից եւ ոստիկանական բռնի գործողություններից։ Մոսկվայի կենտրոնում գտնվող Արբատում ձերբակալություններ են սկսել
լսվել Ռուսաստանում հայտարարված մոբիլիզացիայի դեմ երթի ժամանակ։ Բերման ենթարկվելու ժամանակ ցուցարարներից մեկը կորցրել է գիտակցությունը։ Երթի մեկնարկից անմիջապես հետո ոստիկանությունը սկսել է Բերման ենթարկել ցուցարարներին։ Ակցիայի մասնակիցները փորձել են շղթա ստեղծել Արբատի սկզբում։ Ցուցարարներից ոմանք վանկարկել են «Կյանք մեր երեխաներին» և «Պուտինը խրամատներում»։ Բողոքի ակցիային ի թիվս այլոց ներկայացել են կանայք, որոնց որդիները համապատասխանում են զորակոչի տարիքին։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 21-ին Վլադիմիր Պուտինը Ռուսաստանում մոբիլիզացիա է հայտարարել։ Իշխանությունները խոստացել են զանգահարել 300 000 մարդու։ Ենթադրվում է, որ սկզբում կկանչվեն բանակում ծառայացներն ու պահեստազորում մնալու պայմանագիր կնքածները, իսկ հետո ռեզերվում գտնվող տղամարդիկ։ Դրանից հետո ամբողջ Ռուսաստանում բողոքի ակցիաներ են սկսվել այս որոշման դեմ։ Մոսկվայում 3 հայտարարած զորահավաքի դեմ ցույցից որոշ ձերբակալվածների ոստիկանության բաժիններում զինկոմիսարիատների ծանոցագրեր են հանձնվել։ Յաբլոկո կուսակցության անդամ Կիրիլ Գոնչարովը ծանոցագիր է հրապարակել, որը ձերբակալվածին հանձնել է Մոժայսկի շրջանի ոստիկանական բաժանմունքում։ Իրավապաշտպանները հայտնում են, որ ձերբակալվածներից առնվազն մեկին սպառնացել են քրեական գործ հարուցել ծանոցագիրը ստորագրելուց հրաժարվելու պատճառով։ Ձերբակալվածների մեծ մասը Սանկտպետերբուրգում և Մոսկվայում են, այս քաղաքներում ոստիկանները հատկապես կոշտ են գործել։ Այս ֆոնին շարունակվում է Ռուսաստանի զանգվածային փախուստը, առաջիկա օրերին Մոսկվա-Երևան ուղիղ չվերթների տոմսերը գրեթե սպառված են։ Եթե սեպտեմբերի 20-ին Մոսկվա-Երևան ուղիղ չվերթի գինը միջինը 80,000 դրամ էր, ապա այժմ առկա տոմսերի արժեքը հասել է 9,000 եվրոյի։ Նույն իրադրությունն է նաև այն երկրների հետ, որտեղ մուտքը արտոնագիր չի պահանջում՝ Վրաստան, Թուրքիա։ Մեդուզան հրապարակել է այն երկրների ցանկը, ուր կարելի է փախչել ռուսական անձնագրով։ Ցանկը գլխավորում է Հայաստանը, որտեղ Ռուսաստանի քաղաքացիները կարող են մնալ 180 օր, չունենալով ճամփորդական անձնագիր։ Այս ցանկում են նաև Բելարուսը, Ղրղստանն ու Ղազախստանը։ Ըստ որոշ կանխատեսումների, 100-ից 130,000 մարդ կարող է ժամանել Հայաստան։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք Pens AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։